Բարև, բարի լույս։ Իմ բլոգը սկսում աստեղից, որ ուզում եմ պատմեմ այ իմ մազերի խնամքի մասին։ Ու ես ինչ եկել եմ Հայաստան, ես չեմ կարող գտնեմ curly method-ից ոչ մի բան, ոչ մի խանութում, ու ինչքան էլ փնտրում եմ, դաժե պատվերով Wildberries-ում նայում եմ, չեմ գտնում։ Այսինքն հատուկ խոճուճ մազերի համար, որ կա առաջին օգտագործման շամպուն, երկրորդ էտապ, երրորդ էտապ, չորրորդ էտապ, այդպես էտապներով միանգամից այդ ամբողջ որպես set պետք է վաճառեն, բայց ոչ միտեղ չեմ կարող գտնեմ։ Ու ոնց հասկացաք, Wildberries-ը նշեցի, Wildberries-ում էի փնտրում, որ գտնեի, ու Wildberries-ում գտա մի սփրեյ խոճուճ մազերի համար, օձիվները շատ լավն էին, բոլորը ասած գնահատել էին 4.85-ից, ու ասացի, հն, այս սփրեյը կպատվիրեմ, ասացի, բայց մի հատ նայեմ այդ խանութի անունը, որ խանութն է վաճառում, կարող հենց մտնեմ այդ խանութի մեջ, ու ուրիշ բաներ այնտեղ լինեն, ու մեկ էլ տեսար curly method գտնեմ, ու երբ որ նայեցի այդ խանութը, նեն զարմացա, որ այդ Հայաստանի խանութ է 16, ու փաստորեն հիմա Wildberries-ում նաև հայկական խանութներ, հայկական բրենդներ նաև Wildberries-ում վաճառում են, ու Wildberries-ից կարելի է պատվիրել։ Քանի որ տեսա 60-ի ռանկ է այդ product-ը, ասացի, կարող գնամ միանգամից խանութ, խանութից առնեմ, էլ չպատվիրեմ, երկար սպասեմ, ինչև կգա եւ այլն։ Գնացի խանութ, մա ցույց տամ։ Ուրեմն, Wildberries-ում ես արդեն գտել ես այն, ինչ որ ես ուզում եմ։ Առաջին բանը էս 17-ը մեկում մազերի սփրեյն է, որ իրականում իրոք շատ լավն է, չխափնվել անվանը 17-ը 1-ում, ու մարմնի խոնավեցնող կրեմ, այս երկու բանն էի ուզում, ու ստեղ գները տեսնում եք 1160, 1510 դրամ։ Սենց մի անգամից սրանք հարցրեցի, որ ընտեղից գնեմ, ու մտածեցի երևի օնլայն ավելի թանկ էլ կլինի, ցույցա տալիս ցեղջովա, բայց երևի ավելի թանկ էլ կլինի, որովհետև իրանք դե ուղարկում են Wildberries, Wildberries-ին երևի տոկոս են տալի եւ այլն, օնլայն ավելի թանկ կլինի։ Փաստորեն պարզվեց ամբողջովին հակառակը, խանութում էս 1160 դրամը արժեր 1900 դրամ, իսկ էս 1510-ը արժեր 2000 դրամ։ Նենց որ այս երկուսն էլ պատվիրում ենք։ Պատվիրում եմ Likato ֆիրմայի կրեմ для тела увлажняющий 250 ml 1510 դրամ, եւ էլի Likato-ի նույն ֆիրմայի product-ա սփրեյ 17-ը 1-ում, մնագա ֆունկցիոնալնի для волос несмываемый, էլի 250 ml-ա։ Մազերս անգամ հիմա ինչ եմ օգտագործել, սովորական շամպուն Երևան Սիթիից առած, Head and Shoulders ու սովորական ինչ որ Garnier մազերի մասկա, բայց մեկը էլ, եթե նկատում եք, մազերս այն նույն խոճուճները չեն, ինչը որ Վալենսիայում էր լինում, այնտեղ մի քիչ sense ավելի լավ սիրուն խոճուճեր կանգնում, ես sense ավելի ալիքավոր է հիմա, բայց անգամ sense էլ է դուր գալիս։ Իսկ այս պատվերը, որ արել եմ հիմա, այդ ուղակի ցենց ինչ որ էքսպերիմենտ եմ ուզում անեմ, փորձեմ տենամ օրինակ այդ սփրեյով ոնց կլինի, իրոք ինքը ինչ որ էֆեկտ կտա թե չէ։ Ու դե մարմնի խոնավեցնող այդ կրեմը շատ պետք է, ես հասկացա, որ ես ընդհանրապես չունեմ ոչ ձեռքերի կրեմ, ոչ մարմնի կրեմ, ու այստեղ էլ նկատեցի, որ մաշկս շատ շուտ է չորանում։ Դա ցենց շատ կարևոր բան է ունենալ խոնավեցնող միջոց ամբողջ մարմնի, ոչ միայն դեմքի մաշկի։ Հույս ունեմ երևի միանգամից այս բլոգի մեջ էլ այս նույն պատվիրածիս unboxing-ը կանեմ ու review-ն կանեմ։ Life hack, եթե ուզում եք ձեր մազերը այսրանով, եթե մազերը ձեր լավ հաստեն, ծանրեն ու այս sense կրաբիկ այդքան էլ հեշտ չի օգտագործել ու միշտ թափվում են մազերը, ու այսի չի կարող պահի ձեր մազերը, life hack ոնց օգտագործել։ Այս ներքևի հատվածը sense որպես սաներ ներքևի մազերի մեջ ենք մցնում, ու այս հաջորդ վերևի կրաբիկի ատամները մտնում է մեր կոսի մեջ ու փակում ենք, վերջ։ Ու սրանք էլի fake տատուներ են, բանձիկ, սմայլիկ, ծաղկաման բուջուրիկ, ստեղ թիթեռներ, ամենաչսիրածը սա դարձել, ստեղ մի հատ արև եմ արել, բայց ոնց որ արև չլինի, այլ հեռախոսի մեջ են յարկստի ուժեղացնելու կամացացնելու իկոն կան, ու ստեղ ինչ որ սենց անկապ, ու այս բլոգը նկարում եմ ես MacBook-ից կամերայով,
Գնահատեք իմ MacBook-ի կամերան։ Արի քո համար անեմ տարոյի ռասկլատ։ Առաջին անգամ եմ քարտերը ձեռս վերցնում, եթե ինչ։ Ուրեմն, մտածի ինչ-որ մի հարց։ Ամենապարզ ռասկլատն ենք անում տարոյի, հառնում ենք ընտրի մեկը։ Ես ուզում ես։ Ես պատասխանը իմպերատրիցա։ Պատկերացում չունեմ ես ինչ նշանակում։ Բացում ենք տարոյի թերթիկը եւ նայում։ Ինտելեկտ, понимание, հասկացողություն, положительное влияние, դրական ազդեցություն, действие, արարք, инициатива, женщина мать, կին մայր, авторитарный, но добрый человек, авторитетով, բայց բարի մարդ, ожидаемая помощь, спасвох օкնություն։ Այսօրվա ձեր տարոյի ռասկլադը։ Իբր թե մի բան հասկացա, իբր թե ինչ-որ մի բան արեցի, բայց մերսի, որ ինձ հետ էիք։ Եկին սարուցի ամանում եմ սրտիկներ, երանգյուններ ու աստրիկներ։ Հասկացա, որ գլուխը սկսում էր ցավալ արդեն այդ գրաբիկով հավաքած։ Երկար հաստ մազ ունեցող աղջիկները ինձ կհասկանան։ Ուրեմն, քանի որ ես վերջերս ոչ մի հոբիով իմ չեմ զբաղվում, նոր Pinterest-ում մի բան վերեց մոտս, նկարտեսա, ասի այ ուզում եմ ես սրանից ինքս իմ ձեռքով պատրաստեմ։ Ու այդ ես վերջերս, եթե տեսեք, շատ թրենդա դարել, պայուսակներն են տրիկոտաժնի թելերից։ Սենց ինչ-որ բան, ուստեղ սենց մի քանի տարբեր տեսակներ եմ ահել։ Այսինքն կարգի բան եմ ուզում։ Ու կարևորը ուզում եմ, որ սենց երկար հատված ունենա բռնիչի, որ կարողանամ սենց կողքանց գցել։ Ու բայց միակույն չեմ ուզում, ուզում եմ ինչ-որ այս սենց խարագույներով, մի քիչ սենց հաստ բռնիչով, բայց ասենց երկար։ Հենց որ սենց այս բոլորի միքսն եմ ուզում անեմ, ու տեսնեմ վերջում ինչա ստացվում։ Ու այս թելերը հիմա Wildberries-ից կպատվիրեմ։ Սկսենք խոստացածս unboxing-ը։ Առաջինը էս 17-ում Perfect Hair Cream Spray։ Ինքը սենց կրեմոտա, որովհետև տոնց ջրիկ ձայն իրանից չի գալիս։ Ու երկրորդը մարմնի կրեմնա, ու այս իրա վարդագույն գույնն է, դուրս շատ եկել։ Ոս երկուսին միասին վճարել եմ 2600 դրամ։ Վերջ, հիմա գնամ կակրած մի անգամ ուզում եմ լողանամ, ես փորձարկեմ ու գնահատեմ, ինչպես որ այս
սպասենք մազերը չորանա, որ տեսնենք արդյոք ինչ-որ արդյունք կա, բայց այս անգամ արդեն զգում եմ, որ իրոք հենց իմ իրական խուճուճները իրանց տեսքը պահել են։ Մամուն մա չորանա, ուզում գզգզված շերևա։ Մազերը արդեն ամբողջությամբ չորացել է։ Ինչ եք կարծում։ Ես մի քիչ զգում եմ, որ դեռ sense մի քիչ ուրացություն կա մեջը, բայց խուճուճները շատ ավելի sense երևացող են։ Նոր վերադարձա Երևան City գնումներից հետո, ու այսքանին, ինչը տեսնում եք սեղանի վրա, վճարել եմ 16000 ու ինչ որ մի քիչ 17000 դրամ կլորացնեմ։ Գնել եմ նկարշիկ, յոգուրտ, պանիր, sense կտոր, սպագետի, թերթ, կարտոֆիլ, պամիդոր, վարունգ, թթվասեր, 1 կիլո հավի բուդ, 960 գրամ լավ։ 1 հատ քաղցր կարտոֆիլ, որ 1 հատը 430 դրամ է։ Այս հա թթվասեր էս մածուն էր, սենց փոքր մածուն, խնձոր, սենց կոնտեյներ եմ առել, 1000 դրամ մենակ էս կոնտեյներ արժեր, տավարի միս, սենց ֆիլեի նման, կես կիլո բատոն, ենիշ, արդեն կտրտած, սենց շատ հարմար եմ, անգամ կտրտած, որ գնում եմ, հաղող, քիշմիշ, հաղը չգիտեմ, ոնակ մոտավոր ինչքան է եկել, 500 դրամ, խլոպիա, կետչուպ, չիպս, չենք մոռանում, սենց վատ սնունդի մասին են, ու կաթը նշեցի ինձ թվում է, այսքանը, որը կհերիքի մեզ երևի 3-4 օրվա համար։